Երկու պատրիարք այժմ հանգուցյալ, իր ձեռքով են իհարկե հանգուցյալ։ Ես դա էլ պիտի բացահայտեմ, որ նա մարդասպան է նաև, պատվիրում է սպանություններ, թունավորումներ, այդ բանով էլ է բացված քրեական գործը։ Մասնավորապես կաթողիկոսական տեղապահ եւ երկար տարիների դիվանապետ, արժանավոր եւ մեծատառով հոգեվորականներից մեր եկեղեցու նորա, այսպես ասած, նոր շրջանի պատմության Ներսես արքեպիսկոպոս Պոզաբալյանի սպանությունն էլ նա է պատվիրել եւ այդ մասին մենք հաղորդում Հիմա մեր կապը անոնց չի հնչում ձեր հայտարարությունները։ Ոչ, ես բոլորը փաստերն ունեմ, բանը խնդրեմ, թող գնան ներկայացնեն այդ բոլոր դեպքերի զարգացումները ինչ որ եղել են, ում համար որ դիմել ենք մենք, այս բոլոր գործերը կան այսօր։ Հավանիր տեսանյութը և բաժանորդագրվիր նորությունները բաց չթողնելու համար։